zisere mețe în sahman, aratosume horghe din man, inșpeze piur, șoiume merhochi, horneul la insere astvața in, isc iete știnerea insere, cel linie vezi percusiun, serne, o să nu e Hristos Isiru Masin, habat că arăți gurțiri merați, Horosus veng Christosi siro meč. Եվ ճանաչեք Քրիստոսի սերը, որ ամեն գիտությունից վեր է, որ լցվեք Աստծո ամեն լիության։ Եվ Սուրբ Գրքի բացատրությունը ուրիշ տեղ մենք չենք ընտրում։ Մենք փնտրում ենք Սուրբ Գրքում, որովհետև Աստված այնպես սիրեց աշխարհը, այդ Աստված շնչով շնչում է նորից հայոյում է, շնչում է հայոյում է։ Մենք կարող ենք մեզ էլ բռնացնենք դրա մեջ, որքան է իմ սիրո երկարություն։ Հիմա ես ուզում եմ կարդալ Քրիստոսի սիրո երկարության մասին։ Հավիտյան, հալելույա, Սուրբ Հոգին, հավիտյան է ձեզ հետ մնալու, նա անձնավորություն է սիրելիներ։ Հիսուսն ասաց, ես եմ ճշմարտությունը, ճանապարհը և կյանքը, մեկը հորը քով չի գա, եթե ոչ ինձ մոտ։ Մենք երբեք լեզվի պարգև չենք խնդրել, սիրելիներ, մենք խնդրել ենք Սուրբ Հոգու մկրտություն, նա անձնավորություն է, նա կարող է խոսել, նա կարող է քեզ հետ շփվել, Աստված երբեք քեզանից չի օգնում, նա ձեռքը մեկնեց և այդտեղից ինձ հանեց։ Եթե մարդիկ կան դեռ չեն ընդունել Քրիստոսին, ընդունեք, քանի ուշ չէ, քո համարը ինչ էլ դժոխ, այդքան ինչ էլ է, որքան էլ խորանաս, որքան էլ իջնես, իմացիր, որ Հիսուսը քեզնից ավելի շատ է իջել։ Այսօր Տերը ուզում է քեզ հանել և բարձրացնել, ով մարդ, ով քարոզիչ, ով անձնավորություն, երբեք մի հասաբորում է մեկին, դու կորսված ես, քավարանը խաչի վրա է, սիրելիներ, ուրիշ տեղ քավարան գոյություն չունի։ Եթե երկինք բարձրանամ, պիտի ցածրացնի քեզ Տերը, քեզ տանում է մինչև հորաթորը, դու պատկերացնում ես ուր է տանում։ Բայց ողորմելուց հետո մի բան է Տերը անում, նա տանում է քեզ երկինք, բարձրացնում է մինչև հորաթորը։ Եվ այսօր Տիրոջ գետի հոսանքը տանում է ինձ, լեցվենք հույսով, լեցվենք Աստծո սիրով, որպեսզի մենք հասկանանք, ինչ է Քրիստոսի սիրո լայնությունը, երկարությունը, խորությունը և բարձրությունը։ Հավերժ կյանքի ուսը, որ գամ բես խաչին, ութապես այդում։